Բաթումի Սևծովի կիկբոքսի բաց առաջնություն օրերս տեղի ունեցավ Բաթումի քաղաքում։ Առաջնությանը նաև հրավիրված էին Ախալքալակի եւ Նինոց Մինդայի Սաթխա Արագյալ գյուղերի կիկբոքսի մարզիկները մարզիչ Սերգեյ Տոնականյանի գլխավորությամբ։ 20 մասնակցից 10 արժանացել են ոսկե մեդալներ։ Մնաց հունիսի 15-ին 18-ը մենք ունեցանք Բաթում քաղաքում միջազգային մրցումներ ունեցանք, մասնակցեցինք 4 պետություն։ Մենք ունեինք общий 20 հոկի ունեինք մրցման մասնակցող ունեինք, այդ 20 հոկի վերնոր համ իստեղած խումբս էր, համա սատղաու խումբն էր, համա երեգալու խումբն էր։ 4 խումբով մենք ունեցանք 10 հատ առաջի տեղ ունեցանք։ Տաղակը լավ մենամարներ էրան, ամեն մեկը կաբավ մոտավորապես 3-4 հոկու հետ։ Ու լավ ռեզուլտատներ տաղակը սստեվին։ Մեր առաջի տեղերը ունեցավ Սարգիս Տոնականյան ունեցավ, առաջի տեղ ունեցավ Վիկտոր Իրիցյան ունեցավ առաջի տեղ, Գասպարյան Վարդանն ունեցավ առաջի տեղ, Կիրագոսյան Արսյոշը ունեցավ առաջի տեղ, Սուկասյան Դավոն ունեցավ առաջի տեղ, ու նույնպես Իսրայելյան Սամվելը ունեցավ առաջի տեղ։ Ռիկյուսեղած մեր խումբին տաղակը, ու նույնպես 5 հատ մենք առաջի տեղ ունեցանք, համա սատխայի խումբեն ունեցանք, համա ունեցանք երեգալու խումբեն ունեցանք։ Օբշիր արդ 10 հատ առաջի տեղ ունենք, 5 հատ ունեցանք էսից, 5 հատ ունեցանք ընդդեղած խումբին դաղացեն ունեցանք։ Հակառակորդները տարբեր քաղաքիցներ, տարբեր քաղաքներ են կային, ինձ եկել էր Ադրբեջանն էր, Հայաստան, Վարաստան, մեմա Իրանը։ Մեր մունիցիպալիտետեն գուզեմ շնորհակալություն հայնեմ, մեմա մեր մարզահամալերին տնօրենին Ատոմ Էլիզբարյանը։ Մեր կիկբոքսինգի խումբը, ինչպես գիտենք, ունի մեծ արդյունքներ, իր շնորհիվ մարզիչի ջանասեր աշխատանքի շնորհիվ։ Վերջերս հունիսի 15-ից 18-ը մասնակցեցին Բաթումում կայացած միջազգային մրցաշարի, որտեղ նույնպես փայլուն ելույթ ունեցան մեր տղաները։ Գրավեցին 8 հոգի ենք մարզամալերից ուղարկել և 8 հոգու 4-ը գրավել է առաջի տեղ և 2-ը գրավել են երկրորդ տեղ։ Մեր տղաները պարապում են շատ լավ ու դրա արդյունքը արդեն երևում է մրցումների ժամանակ։ Շրեժիկ Տոնականյանը նույնպես իր կետնաժան աշխատանքով միշտ մրցումներից վերադառնում է բարձր արդյունքներով։ Ախալքալակի կիկբոքսի մարզիկները հպարտությամբ են պատմում իրենց մենամարտերի, հակառակորդների և հաղթանակների մասին։ Մենք գտնվեինք Բաթումում, ես մենամարտեցի 2 հոգու հետ ու կարավեցի առաջի հորիզոնական։ Առաջինը ես տարեցի աչոկներով, երկրորդին ենթարկեցի նոկաունդի ու կարավեցի առաջին հորիզոնական։ Հակառակորդս Բաթումցի էր, ինձ համար պետ չէ հակառակորդին դերականատել ու լավ էր ձիքեր։ Ամսի 15-18-ը մասնակցել են Բաթումում կայացած Վարաստանի բաց առաջնությանը և հաղթելով իմ Բաթումցի հակառակորդին արժանացել եմ առաջին հորիզոնականին։ Ես շնորհակալ եմ իմ մարզիչին Սերգեյ Տոնականյանին, իրեն շնորհիվ մենք ասեցի մարզիկներս հասանք շատ մեծ հաղթանակներին։ Մրցման մասնակցեցի և առաջ տեղը գրավեցի, մենամարտել եմ 2 հոգու հետ, որը երկրորդ բուրում ֆինալում 1 անգամ նոկդաունն եմ ենթարկել իմ սապերնիկին և հաղթել եմ։ Մրցումները շատ լավ անցավ, այդքան էլ դժվար չէին և լավ էր ամեն ինչ։ Մրցմանը պատրաստվել էինք 1 ամիս, ինչ 1 ամիս լավ պատրաստվելու հետևանքով հաղթեցի։ Ես շնորհակալ եմ Ատոմ Էլիզբարյանին և Սերգեյ Տոնականյանին, քանի որ նրանք ինձ պարապեցրել են և ես հասել եմ իմ բարձր արդյունքների։ Ես գրվել եմ 54-57 քաշային ցանկերում, գրվել եմ 2 հոգու հետ, 2-ն էլ Բաթումն էին ներկայացնում, 2-ին էլ հաղթել եմ ու գրավել եմ առաջին հորիզոնականը։ 2-ն էլ շատ ձիգ մարզիկներ էին, դժվար էր հետները։